Sirius Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Նախ նշեմ, որ պաշտպանության նախարարությունում նման դեպքերի առկայությունը մեծ եւ անհանգստություն է պատճառում եւ մեզ համար համարում է ողբեր գալի եւ պաշտպանության նախարարության ղեկավարության ամենօրյա ուշադրության կենտրոնում է այդ խնդիրների կանխումը, սակայն դրանով հանդերձ մենք չենք արդարացնում որևէ բան, սակայն երբ որ ասում են զինվորների մահվան դեպքեր, թվականակ, անպայման ցանկալի է նաև ինչ-որ ձևով տեղեկանալ այդ կառուցվածքի մասին, թե դեպքերի թիվը ինչ դեպքերի հիման վրա է գոյանում, եւ ցանկանում եմ ձեզ տեղեկացնել, որ մեր դեպքերը, որոնք հանրության շրջանում մեծ աղմուկ են բարձրացնում, հիմնականում ինքնասպանությունները կամ նմանատիպ այլ խաղաղ պայմաններում զոհերը, ընդհանուր հանրագումարով դեպքերի այդ ամբողջությունը կազմում են նաև այնպիսի դեպքեր, որոնք օրինակ տեղի ունեցել տրանսպորտային պատահար, զինծառայողը ծառայությունից դուրս իր տրանսպորտային միջոցը վարելիս որևէ դժբախտ պատահարի հետևանքով զոհ է դարձվել, էլեկտրահարվել է ոչ ծառայության վայրում, բայց այս բոլոր դեպքերը ընդհանուր առմամբ վիճակագրության մեջ արտացոլվում են որպես խաղաղ պայմաններում զինծառայողների մահվան դեպքեր, թեև ասում եմ, դա պաշտպանության նախարարության եւ առհասարակ այդ խնդրով զբաղվողների այսպես պատասխանատվությունը չպետք է որոշ ձևով նսեմացնի կամ մենք ասենք, որ ամեն ինչ նորմալ է։ Իհարկե, եթե նման դեպքեր կան, պատասխանատվության հարցն է, պարոն Սարգսյան, քննության արդյունքներով պատասխանատուներ չեն պատժվելու, ազատումներ չեն լինելու, պատժվում են որպես կանոն, եթե դուք հետևում եք նախաքննական մարմինների հրապարակմանը, դրա արդյունքում նաև հետևանքներ են առաջանում այդ դեպքերին որևէ կերպ մասնակցություն ունեցած, առնչություն ունեցած կամ ինչ-որ ձևով իրենց մեղքով այդ դեպքերը կամ անգործության կամ գործողության հետևանքով տեղի ունեցածի հետ կապված, բայց ցանկանում եմ կրկնել, որ առաջին հերթին այդ ամբողջ դեպքերի թվականակը, ինչը ավելի խտացված այսպես ներկայացվում է, դեպքերի մեջ գերակշիռ մասը կազմում են այնպիսի դեպքերը, որոնք ուղղակիորեն կապված չեն զորամասում տեղի ունեցածի հետ, թեև ամենայն այսպես դա չդառնա որպես մեր կողմից պատասխանատվությունից զուսակելու կամ այդ հարցին երկրորդ պլան մղելու այսպես պատասխան։ Բայց ինձ չի մտահոգում, օրինակ, ոչ մարտական պայմաններում ի՞նչն է խնդիրները, շատ է մտահոգում, ի՞նչ խնդիրները այդ մեջ առաջանում են, այդ խնդիրները ամեն դեպքում վերլուծվում են, այդ խնդիրները վեր են հանվում, կանխարգելիչ միջոցառումներ են իրականացվում, սակայն որքանով են դրանք բավարարում, որ այլևս նման դեպքեր տեղի չունենան, բնականաբար չի բավարարում, մեր երազանքն է, որպեսզի այլևս բացառվեն ոչ կանոնադրական հարաբերությունները կամ որևէ այլ նման խաղաղ պայմաններում միջադեպերը, բայց տեմպը ցույց, հիմա տեմպը իհարկե նորից կրկնեմ, սա որպես դրական բան չեմ ասում, բայց գոյությունի վիճակագրություն, որը համեմատում են նախորդ տարիների հետ, այս տարի նախորդ տարվա համեմատ դեպքերի մենք աճ չունենք, նույնիսկ կարող եմ ասել ունենք դեպքերի նվազում, բայց սա ամենևին չդիտարկվի իբրև արդարացում, ուզում եմ ուղղակի տեղեկանալ, որ մենք ունենք այս տարի նախորդ տարվա համեմատ դեպքերի նվազում, այսինքն այդ դինամիկայում շարժընթացում մենք չունենք աճ դեպքերի, եւ ես չեմ ուզենա, որտեւ ամեն դեպքով տեղի ունենում հետաքննություն կամ նախաքննություն, բնականաբար վարույթներ են նախաձեռնվում, ավելի հանգամանալի տեղեկացություն կարծում եմ նախաքննական մարմինները կտա։ Նախկինում Բարսակյան պարզապես պաշտոնավությունների մասին էին շատ հաջողվում, հիմա օրինակ նույն նախարարի մակարդակով ոչ մի պաշտոնավության մասին, եթե նման պաշտոնակության մյուս նա այլ հարցեր հասարակությունը կպահանջի, չի պահանջի, բայց կատարած աշխատանքի արդյունքներով է գնահատականը, իսկ իմ ասած դեպքերի ոչ էական աճը կամ նվազումը արդեն իսկ խոսում է կանխարգելիչ միջոցառումների որոշակի արդյունավետության մասին, թեև ասում եմ, մեզ շատ անհանգստացնում է, ես շնորհակալ